σαν άλλο σωστέ, σαν την κοίτα, ώρα να πω σε τσιμνά από την ετοιμασία, ενώ είναι ώρα να αρτάζει το να έρθει μια βραδάτσα, καλά καμπέτε. Εμπίστε που με προγραμματίζουν, γύρω κομμή τη ετοιμή, αλλά του μετέλε βαθμίτσε σε σα και το απάντη. Ποσελού, μη μα άσουμε το κτίρε σαν την κοίτα, μη μα άσουμε καλά καμπέτε. Αν είναι μια γύρω κομμή τη ελό, του και λε και σα դիտորդի պահանջուրի դերակատարվում հա, ով է ես կրում ես պահին, իշտ պավրեցուն ստացակ, ով է ճիշտ, ով էր սխալ, խնդիրը հիմնա խնդիրը որտեղը, եթե ոսին լսելոց հետո, եթե առաջարկ մելում եք ինչ առաջարկներ ունեք, համատեղեց, հա, բոլորից միացրեց իրար և բոլորս ասացինք, որ մի հարցի շուրջ եղավ մի հարց, որի շուրջ բոլորս մի հարցիք դարանք, որ անթույլատրելի է, որ այդ ասուլիսը լինի Վրաստանում, որովհետև դա Հայաստանի Հանրապետության դեմ է արդեն, դա հետագայում Հայաստանի Հանրապետության համար կարող է խնդիրներ ունենալ, և այլ են, և այլ են, Վաղ Խաշարյանը տվեց ասուլիս, ես կոչ արեցի գրագրողներին ինչ մասնակցել այդ ասուլիսին, որից մեկ ժամ հետո Սանիտեկը հայտարարեց, որ իր ասուլիսը կլինի Երևանում. Ըստ իս, Սանիտեկը այդ ասուլիսը Երևանում, թե Վրաստանում անելու խնդիր չուներ, իր համար միևնույն է ինքը որտեղ կանի, թե ինքը իհարկե չէր սպասում արձագանքին, այսպիսի արձագանքին, որ Վրաստանում ասուլիս անել այսպիսի մեծ արձագանք ստանա, բայց ես կարծում եմ նաև ինքը փորձեց և իրան պետք էր չոն ապահովել, ինքը դա ապահովեց. Իսկ ասուլիսը, Սանիտեկի տված ասուլիսը, սկսում եմ Սանիտեկից, որովհետև Սանիտեկն առաջինն էր հետո նոր կալպապետի հարցած ինձին կանետանը, Սանիտեկի տված ասուլիսը, ասուլիսը ոչինչի մասին, ես դա նաև մեջում ասել եմ, որովհետև երկար ժամանակ Սանիտեկն ասում էր, որ ասելու բան ունի, ասուլիսը հայտարարելու մեծ ասելու է ամեն ինչ, բայց փաստացիչ ասեց ոչինչ, ասաց, որ իր հողը պետք է գումարը, որը տրվում է 5 միլիարդ 200 միլիոնը ավելացնել և ըստեղության ոչ մի ուրիշ բան։ Նամակագրություններ, մնացած ամիսներ շարունակ Սանիտեկը տերրորի, այսպես ասաց մեջ էր պահում հասարակությանը, որ ինքը ասելիք ունի քաղաքային իշխանության հետ միավոր, ասաց օդում պայմանավորվածությունը տանում Արքարյանի հետ աղբավայրի հետ կապված ու վերջ։ Երեկոյան պատասխանեց քաղաքապետը Սանիտեկին, քաղաքապետի հարցազրույցն էր, որպես այդպիսին պատասխան էր ընդամենը Սանիտեկին և ոչ մի հետագայի անելիք, այսինքն են ինչ նախատեսումը, են ինչպես մենք պետք է ինչպես աղբի հարց է, պետք է լուծվի, դրա մասին ոչինչ։ Սանիտեկ քաղաքապետ այս պատերազմում, այո երեկոյան հարցազրույցով քաղաքապետը հաղթեց Սանիտեկին, որովհետև քաղաքապետը ասեց երկու կարևոր բան ինձ համար, մեկ այն էր, որ Սանիտեկը չասեց այդ մասին, քաղաքապետը արդեն երկրորդ անգամ է նշում է, և ես կարծում եմ, եթե սուտ լիներ, Սանիտեկը հաստատ դրան կանդրադառնար, որ Սանիտեկին առաջարկվել է, Սանիտեկի այդ գումարը բարձրացնելու համար, Սանիտեկին առաջարկվել է իր լոգներից մեկից հրաժարվել և իր ուզած բարձր գնով դրվի մրցույթի, եթե դու իրապես ճիշտ ես և անհրաժեշտություն կա գինը բարձրացնելու, դու կհաղթես միևնույնը, դու ինքը տեղ մասնակցի և դու կհաղթես, Սանիտեկը հրաժարվել է դրանից, բայց Սանիտեկ ընկերությունը միջազգային կազմակերպությունը, որը երկար տարիների բիզնես պլան պետք է ունենար, ոչ ամբողջը պետք է հաշվառ կարած լիներ, որ հոսքն է շատանալու տուրիստների, որ աղբն է ավելանալու, ինքը իր բիզնես պլանը և պայմանագրի հետ համաձայնվելուց առաջ պետք է գնի մեջ ամբողջ մոդելը պատկերացնել։ Հայկ Մարությանը շատ կարևոր է իմ համար այդ, որ ասել է Սանիտեկին, Սանիտեկը հրաժարվել է, դա ասաց, բայց որպես այդպիսին այլևս ոչինչ չասաց, թե ինչպես է պատկերացնում և ինչպես է լինելու։ Նաև մի կարևոր բան ասաց քաղաքապետը, որից ես ուզում եմ այսպես ասած կարճել և առաջարկ անել նաև, ստապության կոչ անել նաև, որ քաղաքապետն ասաց, որ քաղաքը պետք է ունենար անվտանգության բարձիկ, որը մենք այս պահին ապահովում ենք, այսինքն այդ մեքենաները, այդ աղբարքները, որ գրում են, այո համաձայնում, քաղաքը պետք է ունենար այդ անվտանգության բարձիկը, բայց այդ մեքենաներն ու այդ աղբամանները, որը գալիս են, այդ հիմնարկը, որը ստեղծեց Երևանի քաղաքապետը, Երևանի աղբին լուծում չի տալու։ Ես վստահաբար եմ ասում, թող ես սխալվեմ, որովհետև մենք բոլորս
կապի հարցը լուծվի քաղաքում, բայց այս մեքենաներով, թեկուզ մեքենաները հասնեն 50-ի, մենք չենք ունենալու, բայց 30 քանիսն է լինելու, մենք չենք լուծելու աղբի խնդիրը։ Դրա համար մեզ պետք է ստափվել, մեզ պետք է հետո չասենք չենք ասել, հա, այսպես ասեմ, մենք նորից կրկնեմ այն առաջարկը, այն պնդումը, որը մենք ի սկզբանե արել ենք, որ շատ շտապ պետք է սանիտեկ ընկերության հետ պայմանագրերից մեկը լուծարեն, շատ շտապ, որը ուշացրել ենք արդեն, եւ ամիսներ առաջ մենք դա ասում էինք։ Եվ հայտարարել մրցույթ և ներգրավել միջազգային ավելի բարեխիղճ նորմալ ախպանություն իրականացնող կազմակերպություն, քաղաքապետ այսպիսի արտահայտություն արեց, քաղաքը կարա լինի երրորդ լոտ, այո, թող քաղաքը կամ լինի երրորդ լոտ, կամ քաղաքը ընդամենը լինի այդ անվտանգության վարձիկը, որովհետև հիշում եք ամիսներ առաջ քաղաքապետարանը աղմուկ բարձրացրեց, թե իբր հայտնաբերել են Տարոն Մարգարյանի ավտոբուսները պարկում, որոնք չեն գործում, այդ հենց անվտանգության վարձիկն էր քաղաքի տրանսպորտի, որը նախկին քաղաքային իշխանությունը ուներ, տրանսպորտի առումով այդ անվտանգության վարձիկն ուներ, բայց ախպահանության համար չուներ, ախպահանության համար այն ապրեք դուք ստեղծեցիք, հիմա մեզ պետք է նոր միջազգային օպերատոր, որպեսզի կարողանանք հարցին լուծում տալ։ Այլպես ես միշտ կրկնում եմ, Արմենթելը մեզ վառ օրինակ, երբ Արմենթելը մենաշնոր էր մի քանի 100 դոլար էին, չէ՞, իմ կարտաները, դրանից հետո երբ եկան մյուս օպերատորները Հայաստանը, երևի տարածաշրջանում լավագույն ինտերնետ կապ ունի այս պահին, և նաև հեռախոսային կապ ունի այս պահին։ Պետքի կողմից իրենց դեմ հարցված գործի մասին և որով էլ պայմանավորվեց սեփականատերը Հայաստանում ասուլիս չտալը վախենալով քրեական հետապնդումից։ Տեսեք, մենք սպասում ենք պետքը դրանց հետո ոչինչ արելուց այդպես ինչ ասեց, մենք սպասում ենք պետքի արձագանքին, բայց այնտեղ ընկերության տնօրենը նաև նշեց, որ ինքը մայիս ամսից, մայիսի վերջից է Հայաստանից բացակայում, իսկ այդ քրեական գործը հարուցված է փետրվար ամսից, այսինքն ինքը չի ունեցել խնդիր, պետքը նախորդ օրը նաև հայտարարեց, որ քրեական գործ և մեղադրյալներ այդ գործի շրջանակներում չկան, և այդ մասին սանիտեկը հստակ գիտի։ Ես վստահաբար ասում եմ, սանիտեկ ընկերության տնօրենը Երևանում ասուլիս անելու խնդիր չուներ, և նաև ՊԵԿ-ի հայտարարության մեջ է հստակ ասում են, որ այդտեղ գումարներ վերադարձնելու մասին է խոսքը։ Անկեղծ ասած չգիտեմ, քաղաքապետարանի շրջանակներից դուրս է այդ ամենը, մենք նաև սպասում ենք, որ ՊԵԿ-ը պետք է այդ մասին խոսի, բայց չի խոսում։ Սանիտեկ ընկերությունը բերեց օրինակ, որ այդտեղ օրենքի հարկային օրենսգրքի փոփոխությունից հետո պետք իրանք ենթարկվում են որպես միջազգային կազմակերպություն, հին օրենքի իրենք պետք է ընտրեն, բայց նաև իմ իմանալով, ինչքանով ես եմ հասկանում, սանիտեկ Արմենիայի մասին է խոսքը, իսկ սանիտեկ Արմենիան միջազգային կազմակերպություն չի համարում։